Այս անգամ էլ մեր ճանապարհը բերեց եւ հասցրեց Դիցմայրի գյուղ։ Գյուղ Դիցմայրին գտնվում է Սյունիքի մարզի մարզկենտրոն Կապան քաղաքից մոտ 7 կիլոմետր դեպի արևելք, ծովի մակարդակից 800-ից 900 մետր բարձրության վրա։ Ցարական կայսրության ժամանակ գյուղում ապրում էին ոչ հայեր, սակայն Խորհրդային Միության փլուզումից հետո գյուղը բնակեցվեց լիովին հայերով։ Նրանք զբաղվում էին հիմնականում անասնապահությամբ։ Սիրելի մեր հետևորդներ, առաջին տունը, որտեղ մարդկային շունչը զգացինք, սա այն տունն է, որտեղ ապրում է իմ բարեկամուհին, եւ փաստորեն ես գյուղերում գտնում եմ իմ բարեկամներին, ինչը շատ ողջունելի է ու երջանիկ ինձ համար։ Տիկին Նազիկն է, հրաշալի, Հələ քաղ եմ, հələ քաղ եմ։ Տեսեք, որքան գեղեցիկ զույգ են, քանի տարի ամուսնացած եք։ Տղաս 40 տարեկան է, 41, 42 երեխա։ 42 տարվա ամուսիններ։ 42 տարեկան չէ, ամուսնացած եք։ 73 թվից, 43։ Դու ես սիրահարվա։ Հա, ինձ զորա պծրաղատարա։ Հա, այդ մաշինը։ Բայց լավը կապրած, երջանիկը կապրած։ Հա։ Այնքան միջև այդպես մսի տակ մաշինը։ Մալադեց։ Բա ոնց հայտնվեցիք այս գյուղում։ Ադրբեջանցիները, որ արդեն տեղափոխվել են, կիսուրս կեսարս փոխանակման կարգով վերցրել են, այն ժամանակ որպես սահմանամերձ էլի բնակեցնում են։ Եկան ստա կիսարստի աշխատասեր, շատ աշխատասեր մարդ լե։ Ստեղծալ է սենց չիլը ադրբեջանցիները քանդված ավերակ տունը, սաղմուկ ստեղծալ, սարքալ հայկական, հայկական ծառերը, մառերը, վարդերը, հայաթը, տունը վերափոխա սարքա հայկական։ Իսկ քանի տուն է ապրում այստեղ, քանի ընտանիք։ Համարյա 28, ինչքան հիշում էլի։ Ակտիվություն կա, բայց գյուղում։ Ոչինչ, հա, կա։ Ջահելություն կա, երկու դպրոցական խոխական սովխոզն իջնում, դե հիմա արդեն կառավարություն ավտոբուսա տրամադրված սովխոզի ավտոբուսը դպրոց որ քանդում են, տանում քաղաք, Պիրուն։ Ջուրը խմելու ջուր տարիների վերելալ չի անցնկցրած։ Հոսանքը կեսով է, կարելի է ասել ձրի է, ջուրը ձրի է, կառավարությունը շատ լավ պայմաններ է ստեղծա որպես արևային ընտվա, տաքացուցիչ ընտվա, հեսա կյալուն միացնին, ճանապարհը սարքելուվն։ Մի խոսքով կյանք կա այստեղ։ Կա, շատ լավ է, հանգիստ գյուղ է, սիրելի գյուղ է։ Թթի ծառի տակ։ Թթենին։ Թթենին։ Տեսեք։ Մանե կանաչ քաղին տարտոն։ Հաջանա։ Վեր գալիս, վեր գալիս կկամ երան։ Մեր մարդեն շալվարն է։ Շալվար։ Նազիկ ծեծանա թխե։ Մծնա է ճոկա։ Անդերոթիկը կա։ Ժողովուրդ, ես հիշում եմ, երբ որ պիտի գնայինք մեր գյուղ, իմ մորքուրի ամուսինը ուներ սենց մի ավտո, ու այն դոշակ, յողան դոշակ դնում էինք կուզոյի մեջ, բոլոր երեխեքով մտնում կուզո, պարկած, գնում էինք գյուղեր։ Ուզում եմ տեսնեմ մեր հետևորդների մեջ տենց մարդիկ կային, որ այդ տարբերակով գնում հասնում էին իրանց գյուղերը։ Բայց նաև ուզում եմ հիշեցնել, որ այստեղ հայտնվելը այդքան էլ հեշտ չէ։ Եվ մենք մի բան հասկացանք, որ գտնվում ենք ապահով Հայաստանում։ Անձրև է գալիս։ Այս գյուղն էլ անձրևով կնկարենք։ Լինելով սահմանամերձ գյուղ, միևնույն է, գյուղացին անվտանգ ու ապահով է։ Անգամ միտք չկա գյուղը լքելու։ Ինքներս ականատես եղանք, թե ինչպես են հողը սիրում, գնահատում ամեն մի դարավանդը։ Ճամփի միջին կանգնել եմ, կանգնել եմ, մոլորվել եմ, շորորալ են դու անցար, անցար էլ և չդարձար, արի, արի, նազով աղջիկ, եղնիկ դու մեր սարերի, ախ, իզուր, իզուր մի տանջիր, Դու իմ հպարտ հայ աղջիկ, արի, արի, նազով աղջիկ, եղնիկ դու մեր սարերի, ախի սուրի զուր մի տանջի, դու իմ հպարտ հայ աղջիկ։ Ամել ամեն աղբյուրից, անուշակունքից անուշ Հայաստան, ինձ օրորել է ամեն մի ուռի, ոսկե ծաղկունքից անուշ Հայաստան, ոսկե ծաղկունքից անուշ Հայաստան։ Զուրի լեռնաշխարհում է հիմա իմ երկրաբան, անուշ յարս սևաչյար։ Զանգեզուրի լեռնաշխարհում է հիմա իմ երկրաբան, անուշ յարս սևաչյար։ Դու լեռների։ Բարև ձեզ։ Չորս։ Տակ է սա։ Չորս։ Մի հատ։ Ճիշտն ասած, ագի վախտա ես կուչ եմ, 58 տարեկան եմ, 10 տարեկան ես Երեք ասում շտոք լաքեցած։ Սարեր։ Շտը խուստուկ, ինչ քվակա։ Հետո ինչ խանում այդ պեքին։ Ծախում է։ Հանձնում եմ։ Հանձնում եմ։ Ու ձգվում է ճանապարհը, տանում լեռներ ու ձորեր, տանում դեպի արմատներ և հին տներ ամայի, և այդ վայրն է գյուղ Դիցմայրի։ Եվ այսպես էլ անցնում է մեր նկարահանումը։ Սա մանկապարտեզ է, Տիգրան, շտը որ դուք եք սս, բա դպրոց չես քեց։ Չէ, դպրոց 7-ն է։ Այսինքն սա համ դպրոցը, համ բա մենք որպես միջային թիմ անենք։ Դիցմայրի գյուղում հիմնականում ծերեր են ապրում։ Երիտասարդները գյուղում չեն մնացել։ Երեխա չլինելու պատճառով փակվել է նաև գյուղի դպրոցը։ Հա, Չարլի Չապլինի։ Որ ջանգաբեր ասма, կանգնի մի բան ասա, ինչ ասեմ։ Քո թիկունքում է գտնվում։ Թիկունքում է գտնվում։ Ժողովուրդ ջան, իմ թիկունքում է գտնվում։ Ժողովուրդ ջան, իմ թիկունքում։ Գյուղի ակումբն է։ Ժողովուրդ ջան, Ինչպես գիտեք, գտնվում ենք Դիցմայրի գյուղում եւ իմ թիկունքում գտնվում է կլուբի շենքը, ակումբի շենքը, որտեղ մեր հետևորդներ, մենք գտնվում ենք Դիցմայրի գյուղում, իմ թիկունքում գտնվում է նախկին կլուբի շենքը, որտեղ ժամանակին լենտով ցուցադրվում էին մուլտեր, տարբեր ֆիլմեր, հայկական ֆիլմեր եւ գյուղի ժողովուրդը իրենց ազատ ժամանակը անց էին կացնում այդ գեղեցիկ վայրում։ Հիշում եք մեր գյուղի մանկությունը։ 1, 2, 3, 4։ Վաչե պապին ա, ում օջախում ենք այս պահին գտնվում։ Վաչե պապի, որ թվից եք եկել ստեղ։ Ես 34 թվից, 94 թվից։ 94 թվին եկել եք ստեղ, մինչև հիմա ստեղ եք մնում։ Բախի եք ընտրել հենց այս գյուղը։ Մոտիկ ա դա։ Իսկ դուք Վաչե ծնունդով որ գյուղից եք։ Կաղնուտ։ Կաղնուտ, մող ես որ ասում։ Բախ, ասենք, ինչ եք որոշել գնալ Կաղնուտում ապրել։ Չէ, հեռու ա դեռ։ Դրա համար։ Իսկ որ նոր եք եկել, ինչով եք ստեղ զբաղվում։ Անասուն, ինչ ասես պահում են։ Այս պահին ինչ եք պահում։ Ոչ մի բան։ Ինչ եք անում, ոնց սրտիկ եք անում։ Սրտիկների։ Իսկ հեշտ էր, որ նոր եկել եք ստեղ։ Հեշտ եք հարմարվել հող ու ջրին։ Հա, բա ինչ։ Ինչի խնդիր կար, որ սկզբից եկել եք ստեղ։ Ոչ մի բանի։ Ջուրը կար, լույսը կար։ Հա, գետ էր գնում ստեղ, նասոսին աշխատում էր։ Հա։ Ջուրը կար։ Իսկ հիմա ինչի խնդիր կա։ Ոնց, ինչքան տեղ եք, հիմա խմելու ջրի խնդիր ոնց որ կա։ Խմելու ջուրը կապել են, բայց արդեն մի տարի է բաց չէ թողնում։ Բացի սարքածը բաց չէ թողնում։ Սպասում են ընտրությունները պրծնի, հետո բաց թողել։ Հասկանալի է։ Ապրեք շատ։ Ստե ասեցին, հա, որ կլուբ կար։ Հա, հա, աշխատում էր, հա։ Ինչ էր կատարվում կլուբում։ Ա, դե, Նարդի բան էր։ Փախստականներ էին։ Հա։ Բաքվից եկածներ էին, լեյպեր։ Հա։ Այդ վիճակն է։ Իսկ գյուղում աղբյուր բան կա։ Մի հատ աղբյուր կա, այն էլ արդեն հեչ է դա։ Ցամաքել է։ Բանը, հին արաբական աղբյուր, հա։ Իսկ Դից մայրի անունը, այդ ոնց է հայ։ Դե դա հայ բանով է դրել, հայ է դրել Դից մայրի։ Հա։ Երկու հատ Դից մայրի կա, մեկը Ադրբեջանում է, որ եկել է գրավել, այլ մնացել է, մեկն էլ սա է։ Հա։ Միլիրովկա է, մազերդ։ Այ խոզ։ Շունիկը բերել է այս տունը մեզ, բայց ոնց որ տերերը չկան։ Մի արա, շուն, մի արա։ Անգամ գյուղը բացահայտում ենք շան հետ։ Մեզ տանում է, բայց թե ուր, չգիտեմ։ Այս գյուղում որ ծառն է ամենաշատը, Գաբրիել։ Թուզն էլ։ Հա, թուզել եմ։ Շան հետևից գնում ենք, չգիտենք ուր ենք գնում։ Հիմա կհասկանանք։ Кто там? Բարև։ Ո՞նց ես։ Ինչ կա։ Լավ ա գործերը։ Ոնց եք դեր։ Էս շունը սպասում է, որ գանք իրան ջուր տանք։ Էլ այսպես ջուր ա լցնում, որ տա շունիկին։ Вот это поворот։ Դատարկ, ամայի տարածքներ։ Հե։ Հələ էս թթենու հզորությանը։ Մի հատ էս պատկերը, ժողովուրդ։ Հրաշք։ Սիրելի մեր գյուղացիներ, մենք գալիս ենք ձեր տուն, ձեզ նկարենք, տեսնենք ինչ եք անում, ոնց եք անում, դուք ձեր դռները փակել եք ու գնացել։ Մեկ ա, մենք փորձում ենք նուրբ, բարի ձևով բացենք, ներս մտնենք, տեսնենք ինչ սիրուն բալկոն ա, բայց Աննկատ չէինք կարող անցնել, այս պատշգամբը շատ սիրուն ա, բայց լվացարանը։ Ես Գաբրիելն եմ։ Մելանիա։ Հոնանու։ Ա, բայց կրա։ Նկարա։ Բայց փիս անձրև լա գալիս։ Էն ղոլի թաղը նկարալը ստեղ կրեցալ չնկարի։ Քանի տարի ա ստեղ ապրում, պապի։ 20 քանի տարի է։ Մշտական բնակիչներն է գյուղի։ Ամառ ձմեռ ստեղ։ Բա ինչով եք զբաղվում։ Ինչ որ զբաղվում, բան ասում, 71 տարեկան մարդ եմ, ոչ մի բան, Թոշակ։ Ոչխար եմ պահում, մի 50 քանի հատ, հատ չեմ կարացել։ Բա։ Սլայք, պապի, իսկ ջուրը պենը նորմալ ա, բաղ էդ նոր ջուրեցս։ Աշ առավոտը շուտ ես կաց ջուրեց։ Ռոկմա ջուրը տամն։ Նստի բաց, նստի դա։ Ալա, բայց է չպատը ճար։ Ձեք է թրա ինչ է սկիրեց։ Այն գիտեմ, խոխավասը, բա ղուշանը կալա։ Շատ է սիրում պապիկ, բայց։ Աշկերը։ Նախշ բան։ Այս նախշ են շտան շճարած հələ ասե։ Գյումս հում կերպարի նման է, հաց ա պաչտալյոն պեչկի ննիկ։ Էն պրաստակվաշնայ։ Չէ, հարսնացուն հյուսիսից մի երգ, այն ես զիվիցի եմ։ Դավիթ Բեկ։ Դավիթ Բեկցի։ Կյանքը իրան է։ Ծեպա, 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 ծեպա։ Ռություն, ինչ կա, չկա։ Ինչ կա։ Նորմալ ամեն ինչ։ Խածզան աստի հոտկեմ։ Քեզ էտը։ Մաքուր պահեք ձեզ մի քիչ։ Խոզըք դուք, դուս տրեք հլը։ Արագացրեք եկեք։ Ճոխ, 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 Բարև ճոխ, ճոխ։ ձեզ։ Ոնց եք։ Լավ։ Լավ, հյուրեր ընդունում եք։ Գալիս Ոնց ենք։ գանք դες։ Ճոխ, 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 Էս ճոխ, ձերն ճոխ։ ա։ Օй։ Լավ է հալածը։ Գարիկ, Հա։ ինչ ասում, ասում ես մծերը ինչ։ Մծերը ինչ, մծերը։ Մահանում են, ալ մեղր առնողն են պկասում, ջահելենը հասկանում չուն, որ մեղրը լավ են։ Դրա հետ է պետք է մեր երիտասարդները հասկանան, որ սա օգտակար է, սա բուժիչ է։ Ես հալա նոր եմ լսել։ Մայրը հորա, Գարիկ։ Մայրը կար, չեմ չարի։ Գարիկ, հաջող։ Կարո չի փակամ, ես անցյամ գործերի։ Անցկաց գործերի։ Կարևոր։ Ալ էսա, տակա, հեն իրանք աշխատում են, էլի, ինչ ասի։ Էլի։ Եվս մեկ գյուղ բացահայտված է։ Եվս մեկ պատմություն հավերժ կմնա Թաուն Կապան հաղորդաշարի օրագրում։ Շատ նկար։ Ինձ ուզում են խափին ժողովուրդ։ Հա, խաչի 8-ը ասել է, Խաչի 8-ը։ Ցույց տես յոթ։ Սեսա։ Ոնց է գիտի։ Տեր։ Բա խաչի 4-ը։ Խաչի 4-ն է սա։ Բայց խաչի 4-ը, նե։ Հա, խաչի, նե, մեծ կալոդում ամեն ինչ է։ Քա է հիշում ես, որ 25 ես։ Խա, բայց ես գյոն չունի սի եկաված։ Պատու, ասում չեմ, խաչի 8, խաչի 8, խաչի 4։ Հա։ Տված քարի, չի։ Ուրեմն եղբ